դժվարին խաղ ստացվեց։ Երրորդ րոպեն, եթե չեմ սխալվում, գոլ բաստացինք, բայց շատ լավ էր, որ պատասխան գրոհը ավարտեցինք գոլով, էլի 11 մետրանոցով, շատ դժվար էր եղանակային պայմանները, շատ շոգ էր, դժվար էր վազելը, բայց մի քանի անհաջող խաղերից հետո պարկաստը կարողացանք հաղթանակ տանել և հույսով եմ կշարունակենք մեր հաղթանակները։ Քեզ արդ Արմենիայի մեկնարկային կազմում ոչ միշտ ենք տեսնում, դա ինչի արդյունքն է, դեռ պատրաստ չես ամբողջությամբ, թե… Ոչ, պատրաստ եմ, ուղղակի մրցակցություն կա մեր թիմում, լավ ֆուտբոլիստներ են հավաքված, ամեն ինչ պետք է անել, որ հայտնվեմ մեկնարկային կազմում, լավ ֆուտբոլիստներ ունենք, մարզիչը այս պահին վստահում է լեգիոներներին ավելի շատ, բայց ամեն ինչ անելու եմ, որպեսզի խաղամ առաջին րոպեներից։ Ընդհանրապես Արարատ Արմենիայի մասին ինչ կասես, սա նոր ակումբ, ընդհանրապես ինչ տպավորություններ ունես ու ինչի ունես թիմ առասպել։ Նոր ակումբ է, լավ, կարելի ասել լավ պրոյեկտ են ստեղծել մեր ղեկավարները, բայց մի փոքր ժամանակ է պետք, որովհետև ինչպես գիտեք, նոր ակումբին ժամանակ է պետք, որպեսզի բոլորը ադապտացվեն, նոր միջավայր, լեգիոներները շատ են, մարզիչը կարելի ասել 2-3 շաբաթ է ինչ աշխատում է մեր հետ, ժամանակ է պետք, որպեսզի ադապտացվենք նոր ֆուտբոլիստները միմյանց հետ շատ խաղալով, ինձ թվում է լավ կլինի ամեն ինչ։ Թիմն էլ բավականին բարձրակարգ մարզիչ ունի, ով աշխատել է Ռուսաստանի Պրեմիեր լիգայի մի շարք թիմերում, նրա մասին ինչ կասես, նրա հետ աշխատանքն ինչպիսին է քեզ համար։ Լավ մարզիչ է, երևում է, որ փորձառու է, թե պարապմունքներին, թե խաղերին կարողանում է ֆուտբոլիստներին մոտիվացնել, տակտիկապես գրագետ մարզիչ է, ժամանակը ցույց կտա, արդյունքը ինչպես ասում են, ցույց կտա իր աշխատանքը։ Առաջիկայում ազգային հավաքականի հանդիպումներն են ընդդել հավաքականի տեխնացու ես համարվում, ինչ կասես, ինչպես ես պատրաստում այդ խաղին ու ինչ կասես հավաքականը։ Մինչ հավաքականը դեռ մեկ տուր կա առաջնությանը, հույսով եմ, որ հավաքականը, այսինքն ոչ թե հույսով եմ, այլ պետք է լավ խաղանք, շատ կարևոր խաղեր են, Աստված մի քիչ հաջողություն մեզ տա, երկու խաղ, եթե սկզբից հաղթանակենք, մեծ շանսեր կունենանք ազգերի լիգայում։